Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Զարգացումների ժամանակաշրջանում են դրանք տեղի ունենում եւ հետեւաբար շատ կարեւոր է իրար տեսնել, իրար լսել եւ հասկանալ միմյանց ակնկալիքները եւ դրանք համապատասխանեցնել իրար։ Պարոն Մելիքյանը արդեն ասաց, որ մեր երկու հարաբերությունների մակարդակը վերջերս բարձրացել է եւ հասել է ռազմավարական գործընկերության կարգավիճակի, ճիշտ է, ամեն ինչ սև ու սպիտակ չէ եւ հետեւաբար շատ կարևոր է, որ հրապարակվի այդ փոխմբռնման հուշագիրը, որպեսզի մենք ունենանք հիմք ավելի կոմպետենտ դիտարկումների համար։ Այնուամենայնիվ շատ ողջունելի են այս զարգացումները մի քանի պատճառ։ Գիտեք, ոչ միայն Վրաստանի տեսանկյունից, այլ կարծում եմ նաև Հայաստանի տեսանկյունից, այն է, որ մենք կարողանանք հասնել տարածաշրջանային հավասարակշռության, էկվիլիբրիումի։ Դա կարծում եմ շատ կարևոր մարտահրավեր է ոչ միայն Հայաստանի համար, այլև Վրաստանի համար եւ հասարակ հարավային Կովկասի բոլոր ազգերի համար։ Այսինքն, ինչ պետք է անենք, որպեսզի մենք այս տարածաշրջանային հավասարակշռությունը պահենք, հատկապես հաշվի առնելով տարածաշրջանային աշխարհակաղակական դերակատարների գործոնը։ Ի վերջերս ես այս դիվերսիֆիկացիա բառն եմ շատ լսում, Հայաստանի արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացիա բառը, այն բանալի բառ է դարձել Վրաստանի տեսանկյունից, մենք իսկապես կուզենանք հասկանալ, թե դա ինչ բովանդակություն է ներառում, հա, ինչ է դա ենթադրում։ Մենք երեք շատ հետաքրքիր եւ արդյունավետ քննարկում ունեցանք արտաքին գործերի նախարարությունը եւ հասկացանք, որ այդ քաղաքականությունը դեռ սկզբունքների մակարդակում է եւ մեր Հայաստանի գործընկերները մեզ ասացին, որ այդ քաղաքականությունը կարծրացնելու նպատակ կա եւ ներառյալ անվտանգության քաղաքականության մասին է խոսքը եւ դա մեզ արդեն թույլ կտա հասկանալ, թե մենք որտեղ ենք գտնվում, որ փուլում ենք գտնվում։ Բայց եթե ավելի հակիրճ ձևակերպեմ, դիվերսիֆիկացման քաղաքականությունը բավականին խրախուսիչ է, շատ խոստումնալից է, որովհետեւ այն երկու ազգերին էլ ավելի է մոտեցնում միմյանց եւ պետք է ասեմ, որ Վրաստան հիմա դիվերսիֆիկացիայի իր սեփական տարբերակով է առաջ գնում, դա ոչ միայն իմ անձնական դիտարկումն է։ Եթե օրինակ ինձ Վրաստանի դիվերսիֆիկացման մասին հարցնեք, Վրաստանի տեսանկյունից դիվերսիֆիկացման մասին հարցնեք, ապա ես մի քանի մասի դա կբաժանեմ։ Առաջին հենասյունը Վրաստանի արտաքին քաղաքականությամբ կարող է բաժանվել 4 ենթաուղությունների։ Առաջին ուղությունը կամ ենթաուղությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, մենք ռազմավարական գործընկերության նպատակ ունենք եւ փաստաթուղթ ունենք եւ շատ կարեւոր է, որ մենք հետեւենք դրա դրույթներին։ Կան մարդիկ, որ դա այդքան է, այդ մարդկանց, որոնց դա այդքան է դուր չի գալիս, բայց անկախ նրանց դուր գալ կամ դուր չգալուց, մենք պետք է այդ հարաբերությունները զարգացնենք ԱՄՆ-ի հետ եւ այդ համագործակցությունը զարգացնենք։ Երկրորդ հենասյունը Եվրոմիությունն է։ Մենք հիմա մի ճանապարհի վրա ենք գտնվում, որ կարող եմ անվանել ինտեգրացիա, եւ հուսով եմ, որ այս տարվա վերջին նոր գլուխ կբացենք եւ կսկսենք բանակցությունները Վրաստանի Եվրոմիության անդամակցության համար։ Հաջորդ հենասյունը Չինաստանն է։ Եվ ես հաճախ դա անվանում եմ աշխատանքային հարաբերություններ Չինաստանի հետ, չնայած վերջերս մենք նաև
հանրային հայտարարություն են կարել կապված մեր հարաբերությունների ռազմավարական բնույթի հետ եւ անկեղծ ասած պետք է դեռ տեսնենք պրակտիկայում դա ինչպես է գործականում, ինչպես է աշխատելու, բայց այնուամենայնիվ դա մեր առաջնահերթություններից մեկն է եւ հատկապես առաջնահերթությունը ենթակառուցվածքային ծրագրերի տեսանկյունից օրինակ հենց նույն երկրորդ հնասյունը Ռուսաստանն է, այսինքն մենք դա անվանում ենք Ռուսաստանի հետ հարաբերությունների կառավարում, այսինքն մեր դրանք են Վրաստանի արտաքին քաղաքականության 4 հնասյունները ենթաուղությունները։ Իմ կարծում եմ Վրաստանի քաղաքականությունը հաճախ այդքան էլ լավ կապակցված չէ եղել տարածաշրջանի զարգացումների հետ, շատ կարևոր է որ Վրաստանը վերլուծի թե իր հարևան երկրներում ինչ է տեղի ունենում, որպեսզի հնարավոր լինի ավելի կայուն հիմք ստեղծել միմյանց ավելի լավ հասկանալու համար, եւ այդ տեսանկյունից այս քննարկումները եւ այս հանդիպումը մեզ համար շատ կարևոր են։ Եվ ես հուսով եմ, որ իմ հայաստանի գործընկերները կհամաձայնեն ինձ հետ, որ այդ տարածաշրջանայինության տեսանկյունից մեր կողմից մենք կարող ենք որոշակի գործնական աջակցություն տրամադրել, հասկանալու թե օրինակ ներկայացնենք թե մենք ինչ պատկերացումներ ունենք այս հարաբերությունների մասին, կան ազգեր, որոնց հետ հայերը ունեն հատուկ հարաբերություններ, իսկ Վրաստանը այդքան էլ ներգրավված չէ, կարող ենք այդ տեսանկյունից միմյանց լրացնել։ Երբ ես ասում եմ միմյանց լրացնել, ինչ տայի նկա, ինչ նկատի ունեմ, ես արդեն նշեցի այս տարածաշրջանայինության կոնցեպտը եւ տարածաշրջանային ենթակառուցվածքների մասին խոսեցի, գեղեցիկ բառեր են, գիտեք, որոնք մենք քննարկումների ժամանակ ներկայացնում ենք, կապակցվածություն եւ փոխկախվածություն։ Միգուցե փոխկախվածություն այդքան էլ լավ բառ չէ, բայց կապակցվածությունը գեղեցիկ բառ է եւ այն նախաձեռնությունը, որի մասին հայտարարեց վարչապետ Փաշինյանը, ինչպես նաեւ Վրաստանի կողմից են նախաձեռնություններ եղել կապված կախված նավանգստի կառուցման հետ, Սևծովյան էլեկտրականության մալուխների կառուցման հետ, դրանք ստեղծում են արդեն բովանդակություն կապակցվածության տեսանկյունից, կապուհիների ստեղծման տեսանկյունից եւ նաեւ ստեղծում են հնարավորություն, որ տնտեսական զարգացման առևտրի զարգացման շնորհիվ նաեւ կարողանանք խաղաղության հասնել։ Հաջորդ ուղղությունը, որտեղ Վրաստանը եւ Հայաստանը կարող են ակտիվ աշխատել, դա գլոբալ ինքնության կոնցեպտն է, այսինքն հասկանանք թե մենք ինչ տեղ ունենք աշխարհում, կարծում եմ դա եւս շատ խոստումնալից հայեցակարգ է հասկանալու թե մենք ինչ համատեղ ջանքեր կարող ենք գործադրել, որպեսզի ձևակերպենք մեր գլոբալ ինքնությունը, գլոբալ մակարդակում մեր ինքնությունը։ Հաջորդ ուղղությունը, որի մասին ես ուզում եմ խոսել, դա կայունության խնդիրն է։ Մեր ինստիտուցիոնալ կարողությունները եւ Վրաստանում եւ Հայաստանում բավարար զարգացած չեն, բավարար հասուն չեն, եթե ես դիվանագիտական լեզու օգտագործեմ, կարծում եմ մենք կարող ենք գիտելիքի փոխանակման, փորձի փոխանակման միջոցով միմյանց աջակցել եւ ոչ միայն այդ երկու կոմպոնենտների շնորհիվ, այլ դրանցից անդին։ Ես հաճախ կրկնում եմ, որ անվտանգությունը միայն զենքերի մասին չէ, այն սոցիալական կապակցվածության մասին է, ինստիտուցիոնալ կենսունակության մասին է, այսինքն ներսից երկրի ամրության մասին է, եւ հենց այստեղ է, որ այս տեսանկյունից վերև որ կարող եմ ասել, որ մեր ազգերը միմյանց կողք կողքի են եղել արդեն տարիներ շարունակ, երկար տարիներ շարունակ, ոչ միայն էմոցիոնալ տեսանկյունից, այլև գործնականում,
այսքան այս ուղղությունը եւս շատ կարեւոր է մեր երկու հարաբերությունների տեսանկյունից։ Տիկնակ եւ պարոնայք, եթե ամփոփեմ, ուզում եմ նշել, որ գիտեք, մենք հաճախ կրկնում ենք, որ այս պատմական կապերը, հուզական կապերը, պատմությունը եւ այլն, նրանք իհարկե շատ լավ բան են, գեղեցիկ կերնչում, բայց այս աշխարհի իրողությունները ինչի մասին են, դրանք շահերի մասին են, դրանք բանակցությունների մասին են, եւ հետեւաբար կարեւոր է ճանապարհային քարտեզ ունենալ, հասկանալու թե որոնք են մեր փոխադարձ ակնկալիքները եւ շահերը։ Սա իմ կողմից են որոշակի մտքեր, հուսով եմ շատ ձեր ժամանակից չխլեցի, եւ բացեմ զգայուն հարցերի համար, եթե այդպիսիք լինեն։ Շնորհակալություն։